Airten TV-ի եթերում Արմդեմն ամփոփում է օրվա կարևոր իրադարձությունների զարգացումը, բարև ձեզ։ Ազգային ժողովի արտա հերթնիստ այն ընթացել է կիսադատարկ դալիճում։ Այսօր կառավարության նախաձեռնությամբ հրավիրվել էր ազգային ժողովի արտա հերթնիստ օրակարգում վարչական իրավախախտումների համար տուգանքների համաներման մասին նախագիծն է եղել։ Փաստաթուղթը նախատեսում է վարորդներին ներել 2012-ից մինչև 2017 թվականի դեկտեմբերի 31-ն արձանագրած իրավախախտումները, այսինքն 13 ու 7 միլիարդ դրամի գումար։ Նախագիծը տարածվում է տեսանկարահանված ու լուսանկարահանված 150 000 և ճանապարհապարեկային ոստիկանության կողմից արձանագրված 700 000 վարչական իրավախախտումների վրա։ Վարչական պատասխանատվությունից կազատվի 150 000 անձ, հայտարարել է արտարադատության նախարար Արտակ Զեյնալյանը։ Նախարարի խոսքով կառավարությունն այս ոլորտում նախաձեռնել է լուրջ բարեփոխումներ, ինչի համար էլ անհրաժեշտություն է առաջացել նման համաներում կիրառել։ ՀԿՆ հանդես եկել ընդդիմադիր դիրքերից, քննադատելով կառավարության նախաձեռնությունը, դրանում քաղաքական ենթատեքստ տեսնելով։ Ազգային ժողովում նախագիծը արագորեն քննարկվել է կիսադատարկ դալիճում, առաջին ընթերցմամբ էլ ընդունվել է։ Վաղ առավոտյան տեղի կունենա քննարկված այս և մյուս հարցերի երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու հարցի քվեարկությունը։ Ով է փոխարինելու Տարոն Մարգարյանին, ՀՀԿ-ն քաղաքապետի թեկնածուի հարց չի քննարկել։ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը դեռևս քննարկում չի ունեցել Երևանի քաղաքապետի թեկնածու առաջադրելու է, թե ոչ։ Այս մասին այսօր ազգային ժողովում լրագրողների զրույցում նշել է ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության ղեկավար Վարան Բաղդասարյանը։ «Մենք նման քննարկում չենք ունեցել, համբեր ենք, քննարկենք դրա մասին, լրացուցիչ ձեզ կհաղորդենք»,» ասել են նա, անդրադառնալով հարցին, թե արդյոք իմաստ ունի առաջադրել թեկնածու, երբ հանրության համակարգը քաղաքացիական պայմանագրի կողմն է, նա արձագանքել է, քաղաքացիական պայմանագիրը ավականիում մեծ ամասնություն ունի։ Հիշեցնենք, որ Տարոն Մարգարյանը հրաժարականի դիմում էր ներկայացել քաղաքապետի պաշտոնից, քաղաքական ուժից, երբ Դաշնիկն է առաջում հայտարարել, որ քաղաքապետի իր թեկնածուն է առաջադրելու։ Սերժ Սարգսյանի եղբորորդուն Հայկ Սարգսյանին մեղադրանք է առաջադրվել։ Նախկին նախագահ Սերժ Սարգսյանի եղբորորդուն Հայկ Սարգսյանին մեղադրանք է առաջադրվել սպանության փորձ կատարելու, ապօրինի կերպով հրազեն և ռազմամտեր ձեռք բերելու ու պահելու համար։ Այս մասին տեղեկացնում է քննչական կոմիտեն, նշելով, որ նրա նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Սերժ Սարգսյանի եղբորդ Սաշիկ Սարգսյանի որդին, հիշեցնենք, քրեական գործում ներգրավել է 11 տարի առաջ տեղի ունեցած մի միջադեպի հետ կապված։ 2007 թվականի ապրիլի 1-ին Երևան քաղաքի բնակիչ, 1984 թվականին ծնված Դավիթ Սիմոնյանը Երևանի Թումանյանն Ալբանդիա փողոցների խաչմերուկից հրազենային վնասվածքով տեղափոխվել էր հիվանդանոց։ Ապա ոստիկանություններ ներկայացել Աղևոնդյանը, հանձնել էր մի ատրճանակ և հայտնել, որ այն գտել է իրեն Չենկինգից մանկապարտեզի մոտ, և դրա հետ անզգուշ վարվելու հետևանքով կրակել են կիրոջ Դավիթ Սիմոնյանի վրա։ Այդ պիսով այդ փաստի առիթով հարուցված քրեական գործը մոտ 2 ամիս անց կարճվել էր կողմերի հաշտության և բողոքի բացակայության հիմքով, հիմա այն դարձյալ վերաբացվել է, Սաշիկ Սարգսյանի որդին էլ կալանավորվել է։ Մանվել Գրիգորյանի վիճակ նորորի պատանում է օրվա մամուրի անդրադարձից։ Ժամանակ թերթը գրում է. Մանվել Գրիգորյանի վիճակ նորորի պատանում է, ոչ մի բան չի կատարվում, ժամանակալ ժամանակ բժիշկների հետ ենք շփվում, այսինքն հիմնականում առողջական խնդիրներով ենք զբաղված, ժամանակի հետ զրույցում ասել է Մանվել Գրիգորյանի փաստաբան Արսեն Մկրտչյանը, անդրադառնալով Գրիգորյանի նկատմամբ հարուցված քրեական գործին։ Նշենք, որ գեներալ Մանվելի փաստաբանները դիմել էին խափանման միջոցի փոփոխության համար, սակայն վերաքննիչ դատարանը եւս ժրեր փոփոխել Գրիգորյանի խափանման միջոցը։ Փաստաբանը սակայն պնդել է, որ Գրիգորյանի առողջական վիճակը անհամատեղելի է կալանքի հետ, գրում է ժամանակօրաթերթը։ Եվ վերջում տեղեկացնենք, որ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորած պատվիրակությունն այսօր մեկնել է Բրյուսել վարչապետի այցի, այնտեղ հանդիպումների մասին առավել մանրամասը կներկացնենք մեր վաղվա թողարկման ընթացքում։ Իսկ այսօրվա համար առանձնացրել ենք այսքանը, շարունակեք հետևել իրադարձությունների զարգացման նարմդեմ կայքի միջոցով։ Իսկ ես ձեզ մաղթում եմ ամենայն բարիք, տաղավարում աշխատեց Փելակ Վարդյանը։